ձեզ հարց ունեմ։ Գիտեք, լրագրողները վաղը ակցիա են անում։ Ձեր գործընկերը հանրապետական Մհեր Սերտրակյանը լրագրողներին վիրավորել էր, հետո լրագրողներից մեկին հայոյել։ Դրան ինչպես եք վերաբերում եւ արդյոք կմիանաք լրագրողներին, ովքեր պահանջում են պատժել Մհեր Սերտրակյանին։ Ջան, նախ առաջին ասեմ, ինձ են բոլորը միանում, ես ոչ ոքի չեմ միանում։ Երկուսը չեմ հավատում, իմ գործընկերը լրագրողներին ինչ որ վատ բան ասած են, երևի իրա լեզուն ճիշտ չեն հասկացել։ Տեսանյութում լսվում է։ Ես չեմ նայի, ես հավատում եմ իմ ընկերոջը, գործընկերոջը եւ ընկերոջը։ Չեմ կարծում, որ ինքը սենց մասսական տեղեր նման։ Այդ դեպքում լրատվամիջոցներն են խափում, հնարավոր չէ տեսանյութը կա, առաջին դեպքը չէ։ Ինքը եղե, ես բան չեմ ասել, իմ մասին գրել են։ Ես ինչ իմանամ, սարկել են, թե փողոցի խոսակցությունը բերել են ազգային ժողովին մտցրել։ Ինչ վրա էլ են, ենք անեն սարքը, ես ինչ որ ասել եմ, են չեն ասել, ուրիշ բան են արել։ Բայց այս դեպքում մերսեթները չեն կրկնել, ինչ պետք է հանել են, ինչ պետք է հանել են, իրանց ուզածը գրել են, երեխիկ ջան։ Այդ բախտ ի՞նչ կասեմ։ Բայց գրելու դեպքում հնարավոր է փոխել խոսքը, բայց այս դեպքում կա տեսանյութը կա։ Փողոցում մեկին մի բան ասած լինի։ Չէ, այստեղ ազգային ժողովում է ասել, հետո միշտ դուք եք նաև աչքի ընկել լրագրողների հետ ոչ պատշաճ վերաբերմունքով։ Այս դեպքում դրա համար եք ոչ պատշաճ վերաբերմունք ունենամ լրագրողների հանդեպ, երբ ես տեսա։ Բազմաթիվ դեպքեր են տվել, պատասխանել եմ։ Կուլտուրական հարցեր չեք տվել, կուլտուրական չեմ պատասխանել։ Որ լավ եք վերաբերվել, լավ եմ վերաբերվել։ Հիմա ես քայլում եմ, ասում եք կանգնի խոսանք։ Բայց ես քայլում եմ, չէ՞ որ դու մոտիկացար։ Ես այդ բան վատ բան եմ անում։ Ասում ես կուլտուրա չի, որ քայլելով ես խոսում։ Ես սխալ եմ, ես հետո մի դու եկակ միացակ ինձ։ Վատ բան ասել եմ ձեզ։ Կրկնակի քվեարկության հարցով եւս էթիկայի հանձնաժողով դիմում է եղել մասնավորապես ձեր մասով եւս։ Դրան ինչպես եք վերաբերվում։ Ես չեմ նկատել, որ քվեարկություն եմ արել ուրիշի փոխարեն։ Հետո հոխալք չէ, սա մերոնք են, ի՞նչ ա եղել։ Բոլորն էլ հայ են, էլի։ Մեկս մեկին պետք է օգնենք։ Չգիտեմ քվեարկության մասին, դա մյուսի մասին է, բայց դե այստեղ ուրիշ մարդ չկա, սա մերոնք են, ի՞նչ ա եղել։ Շնորհակալություն։ Անդիմադիրներ են մերոնք, ի՞նչ ա եղել։ Շնորհակալություն։